ազատանատել։ Ամփոփում, որն էլ գլխավոր է ձեզ համար, այ լավ ժամանակ անցկացնի հանդիսատեսը, թե ձեր ասելիքը տեղ հասցնի։ Ճիշտ ասած, ամենագլխավոր նպատակը, որ մարդիկ գան, լիքը ծիծաղեն, լավ ժամանակ անցկացնեն ու եթե այդպես նկատում են այն ինչ որ համել ուզեցել ենք, ու բացի ծիծաղացնելուց այդ իմաստը դնենք, դա էլ որ վերցնեն մարդիկ, շատ ուրախ կլինենք։ Ու ոնց հասկանում եմ, բոլորիդ մոտ այդ կետը, որ նշել ենք մենք ֆիլմի մեջ, աշխատել է ու էդի շատ ուրախ ենք, որ դրա համար։ Բայց առաջին նպատակը մարդկանց ծիծաղեցնել է այս ֆիլմում։ Ես Սոնային եմ ուզում շնորհավորեմ, որտեղ դեր գտնա գեղարվեստական ֆիլմում։ Կուզեմ քո էմոցիաների մասին պատմես, առաջին ֆիլմը գեղարվեստական, Գարիկի հետ դուետը ոնց ստացվեց, ինչ դժվարություններ են եղել նկարահանման ընթացքում, ինչ դրա մասին, ու բոլորիդ շնորհավորում եմ, մենք արդեն դիտել ենք ֆիլմը, ծիծաղել ենք։ Շնորհակալ ենք, Ալի ջան, շատ շատ հուզված եմ, բայց չգիտեմ, բառերով ինձ թվում է չեմ կարող նկարագրեմ այն ապրումները, որ հիմա ունեմ։ Երևի պատճառներից մեկն էլ հենց այդ է, որ սա առաջինն է ինձ մոտ, հա, ու շատ ուրախ եմ, որ հենց այս կազմով է, շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Դժվարություններ չեն եղել, միայն հաճույք ա եղել, միայն ասենց բաց, շատ բաց էմոցիաներ են եղել, այսինքն ոչ մի պահի, թե դա եկել է հենց ռեժիսորներից, Գարիկից, իմ մյուս բոլոր խաղընկերներից, ամբողջ անձնակազմից ֆիլմի, որ շատ շատ բաց ենք եղել բոլորս։ Ես չեմ դիտել դեռ ֆիլմը, չգիտեմ ինչ ա, բայց հուսով եմ, որ այդ ամեն ինչը կարողացել ենք փոխանցել էկրաններից։ Հա, մի քանի հարց ունեմ ես։ Նախ չստացված ինչ կադրեր կան, շատ են եղել չստացված կադրեր, որ հետո ֆիլմում չեք օգտագործել։ Դա է հետաքրքրում, հետաքրքրում օրինակ իմ կոկերի կերը շան հոտ ա գալի։ Ես ինձ հետաքրքրում է ֆիլմում իսկապես բնականից կերել եք, կերը, հա, փորձել եք։ Հիմա միշտ կա բռով։ Հետաքրքրում է նաև այն բրուտալ, չէ, բրուտալը չէ, այն երկար մազերով առաջին են հարուստ, որ ցանկությունը պահել եք, այդ առանձնատունը որտեղ է, որտեղ եք նկարահանում արել։ Ինչքանով է նորա տալիս։ Ընդհանուր ֆիլմի բյուջեն, եթե կարող եք ասել, ինչքան է կազմել, այդ հարցերին Դե պատասխան։ այդ ամենը երևի բրոկեր Սաթենին ա պետք։ Ինչ որ հայտնի մարդու է այդ առանձնատունը, հա, պատկանում։ Չէ, ընդհանրապես, ու այդ առանձնատունը գոյություն չունի իրականում։ Ո՞ր։ Հա, որովհետև ինքը երկու հարկանի է, մենք հարկ ենք ավելացրել, դրա համար այդքանով իրական տուն չի էլի դա։ Ու ներսը իրական է, մնացածը ոչ իրական է։ Ներողություն, դուք հարկայինից եք։ Դե նման չենք ուզում։ Տունը, այո, բավականին հասանելի տուն է, որպեսզի բոլորը կարողանան այնտեղ գնալ, նկարահանել, բայց այն տեսանկյունը, որ ռեժիսորներն էին տվել այդ տանը, կարողացել էին այդ գոյություն ունեցող տնից ստանալ գոյություն չունեցող մի միջավայր, որ այո, կարող էր հարուստ ուզեցող եւ իրականացած երազանքը այդպիսի վայրում կատարվեր ու բոլորս չզգայինք, որ դա ոնց որ կարելի է հայտարարությամբ գտնել, էլի։ Այո, շատ ուժեղ դեմքեր են էս։ Մի հարց էլ, եթե կարելի է, դրվագներից մեկում այդ աչքի բրենդն էր Վիվարոյի հետ ասոցացվող։ Ինքը խառն ա, թե չէ, նկատի ունեք Վիգեն Բադալյանը։ Եղեք, գիտեք, Ակնում Չէ, խառն են այդ ակնեի տեսքով, մնացած ուրիշ տեսքով խառը չեն։ Զուտ վիզուալ ուզում էինք, որ տայինք, որ Արմուշի կերպարը, այդ չար կերպարը, ուզում էինք տենց հարուստ ինչ-որ միջավայր ստանանք, ու տենց որոշեցինք, որ այդ ակնեները օգտագործենք այդտեղ, որը ինձ թվում է Ինչքան էլ չար, բայց արվեստ սիրող, էլի։ Հա։ Չար արվեստ սիրող։ Հա, մենք ուզում ենք, որ Արվեստի գործ, այո։ գրասենյակը չարի լինի նաև արվեստ գնահատողի եւ ուզում ենք մի արվեստի տեսակ լինել, որ հիմա Հայաստանում կա, մոդեռն է, իսկապես գեղեցիկ է ու ճաշակով է, ու այդ մասով, այո, սիրով համագործակցել ենք իրենց հետ, իրանք էլ սիրով տրամադրել են, ու սենյակը տենց հարստացրել ենք։ Մեկ էլ այն աշուղական միջավայրը ստանալու համար այդ դետալները հետաքրքիր էլ, այդ հին ժամանակների ոնց եք կարողացել գտնել, ինչ խնդիրներ եք ունեցել այդ Նկարահանել ենք Գյումրիում, ի դեպ այդ տեսարանները, Գյումրիում ենք նկարահանել, Ձիթողցյանց թանգարանում հիմնական մասը, դրանով մեզ ավելի հեշտ էր, որովհետև այնտեղ արդեն լիքը բաներ, դետալներ կային հենց այնտեղ, ու մնացածը շատ ենք ուսումնասիրել հենց այդ թվականների ֆիլմերը մեր հայկական արտադրության ու փորձել ենք մաքսիմալ նույն ձև ստանալ, սկսած ռակուրսից, կադրի թեք լինելուց, իրենց խաղից, իրենք ուսումնասիրել ենք այդ ժամանակաշրջանի խոսելաձևը, գրվել է այդ ամեն ինչը այդ ձև, իրանք տենց փայլուն կատարել են իրանց դերերը, դրա համար տենց շնորհակալություն, որ ասում եք, որ ստացվել է, իրոք, որովհետև շատ ենք աշխատել այդ տեսարանի վրա։ Եթե նկատեցիք մարդկանց կանգնելու դիրքը, իրանց ծիծաղելու դիրքը, բան, մաքսիմալ փորձել ենք մոտեցնել, գույները, նույնիսկ այդ թրթռացող այդ կադրը, բան, որ հին կինոյի էմոցիան գար եւ ամեն ինչը բնական լիներ, բայց այդ շատ հետաքրքիր է։ Գիտեք, մենք մասնագետի հետ ենք շփվել, իրանք ուղղել են այն տեքստերը, որ մենք ասում ենք, նու իրանց առաջարկած տեքստերը շատ դժվար էր, մենք էլ չենք հասկանում, բայց ոնց որ միջին մի լեզու գտել ենք, որ նաև դուք հասկանաք ու մենք էլ հասկանանք ինչ էր կատարվում։ Չստացված կադրերն եթե ասեք, եղել է։ Ճիշտ ասած չենք ունեցել։ Ճիշտ ասած ստացվածներն ա քիչ։ Իսկ այն շանկերը քանի անգամ եք կերել։ Շանկերը քանի անգամ եք կերել։ Ասեք մենք շանկեր չենք կերել, սիրելիս։ Դա ֆիլմի հնարք է, որ մենք օգտագործել ենք։ Այնտեղ իրականում չէ շանկեր էր, այլ փոքրիկ սապոններ էր կտրտած, սապոններ։ Իսկ նապաստակը կերել եք։ Նապաստակին Չէ, հենց նապաստակ չէ, բայց Չէ, ինչ է։ Շանկեր, շանկեր էր իրականում։ Տեսեք, իսկապես, եթե ուզում եք հղում անեք այն մասին, որ բա որ միշտ չեք ուտում, բա ոնց այդ նապաստակին կերաք, դերի համար, այո, պետք է գնաս այնպիսի զոհողությունների։ Մենք ես իրականում սարդել չեմ սիրում ձեռքից վրա, ուղղակի բան չեմ սիրում, որ ֆիլմում կար, բայց այո, նապաստակի միսը իմ բերանում գտնվել է որոշ ժամանակ, մինչև ստոպի ազդանշանը, այո։ Եվ ինչ որ բաներ կա, որ ատամիս մեջ էր, պահել եմ մինչև։ Մի տեսարան կար, որ մոլորակի վրա դուք չկայիք, միայն մենք էինք կանայք։ Բայց շատ դաժան էիք նկարագրել կանանց։ Կանանց դե իմ կյանքը։ Պատկե հիմա ես ասեմ, ենթադրում եմ, որ եթե մոլորակի վրա լինի մի կին ու բոլորը տղամարդ, պակաս դաժան չի լինելու այս տղամարդկանց վիճակը։ Այդ բա ինչքան քիչ ա լինում, այնքան Այսինքն ինչպիսին են լինելու կանայք, եթե առանց ձեզ լինեն, այդքան դաժան, այդքան խիստ։ Դու ինչի դաժան մահացավ տանեմ։ Ինչ ով ա կարծում որ դաժան էր։ Ժպտերես մարդիկ են, բոլոր գործերը իրանցն էր, բոլոր տեղը իրանք էին աշխատում։ Ամենաաշխատասերը իրանք են։ Այո։ Մարդու համար կռիվ տվող։ Այո, ես կարծում եմ, որ մենք պետք է իրար համար կռիվ տանք ու Իհարկե։ դերասան Հնարավոր չէ։ Քիչ կա, էլի։ Այո։ Արմանը եւ Գրիգորը որպես ռեժիսորներ իրանց հետ պարզապես ամեն րոպեն հաճույք ա եղել։ Մենք սկզբից էլ որոշել ենք, որ այս ֆիլմը առաջինը մեզ պետք է ծիծաղացնի, որ հետո կարողանա ծիծաղացնի ուրիշներին։ Չենք հաշվարկել ինչ ա սիրում հանդիսատեսը։ Հաշվի ենք առել ինչ կսիրեինք մենք, ինչ կնայեին մեր ընտանիքները, մտածել ենք, որ կինոթատրոն են գալու մեր երեխաները ու այդ տեսանկյունից արել ենք այս ամեն ինչը։ Իսկ Մարիաննայի հետ մենք գործնական շփում չենք ունենում ու դա մեր հարաբերությունների առաջին օրից բացառել ենք մեր ընտանիքում գործնական որևէ բանը, համագործակցությունները բացառել ենք, բայց այս ֆիլմը կարծում եմ հենց այն պահն էր, որ հասունացել էր, որ մենք իրար հետ ունենայինք նաև աշխատանքային մի խնձոր, որ պետք է իրար հետ կիսենք։ Այնպես որ մեր թիմին ու բոլորին, ովքեր այստեղ նստած չեն, շատ շնորհակալ եմ ու ուրախ եմ, որ իրանց հետ աշխատել։ Ֆիլմում ձեզ տարբեր։